Անհատական հիմնարկն են բացում իրանց քյասի բարեկամներին ու ընկերներին բերեն դնեն գործի։ 10 հոգուց ավել 1 300 000-ից ավել փող է ստանալու։ 74 հոգու գործի տեղ են բացում հիմա։ 41 միլիոն, թե 44 միլիոն։ Չէ, չէ, 41, բայց 10 հոգուց ավել 1,5 միլիոնից ավել փող է ստանալու։ Հասկացանք ժողովուրդ ինչա տեղի ունենում։ Դե մեկնաբանեք էլի էս սրանց էլի։ Իրանց ծանոթ բարեկամներին գործի տեղ են մոգոնում այս մարդիկ։ Մենակ ինչ են, ըմ էլ ասում են տրանսպորտի տոմսային համակարգը լավն է, նայեք, այս տղեն է ասում։ Մտասեք էլի, նայեք։ Այս մարդիկ սուտ են խոսում ու ասում են, որ ինչ խոստացել ենք, արել ենք։ Հիմա ձեզի հարց եմ տալիս, ՔՊ-ն ինչ խոստացել է ձեզ, արել է։ Խնդրում եմ մեկնաբանությունները գրեք էլի։ Իրանք նախընտրականի ժամանակ որ ասել են բոլոր մանկապարտեզները վերանորոգել, վերանորոգել են։ Իրանք որ ասել են արժանապատիվ տրանսպորտ հրամցրել են։ Ինչ են խոսում իրանք։ Ժողովուրդ, իմիջիայլոց, քանի որ այս ՔՊ-ի ավագանիներին բոլորին դեմքով չեմ ճանաչում ես, այսօր բացահայտեցի, որ մի մասեն եկեղեցու դիմացի աղանդավոր ասեմ, թե անհավատներն ասեմ, իրանք են, ժողովուրդ, էդ էլ ասեմ ձեզ։